Հովհաննես Մարգարյան, բնիկ գյումրեցի, մասնագիտությամբ ճարտարագետ, իրավագիտության մագիստրոս և գյուղատնտեսական գիտությունների թեկնածու, բազմաթիվ գիտական հրապարակախոսական հոդվածների, գյուտերի և հայտնագործությունների հեղինակ, ամուսնացած է, ունի 3 երեխա, ՕԵԿ փոխնախագահ, Շիրակի մարզային խորհրդի համակարգող. Թվականից ԱԺ տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման հարցերով մշտական հանձնաժողովի նախագահ։ Հետևողական պայքար է մղել Աղետի գոտու սոցիալական բնակարանաշինության, Աշոցկի և Ամասիայի տարածաշրջանների գազաֆիկացման համար։ 100-ից ավելի օրենքների և օրենսդրական նախաձեռնությունների հեղինակ և համահեղինակ է։ 2010-2011 թվականներին ճանաչվել է խորհրդարանի ամենաակտիվ պատգամավոր, թիվ 33 ընտրատարածքի ԱԺ պատգամավորության թեկնածու Հովհաննես Մարգարյան։ Իմ հաղթանակը ժողովրդի հաղթանակն է։ Ամասիա համայնքում թիվ 33 ընտրատարածքի պատգամավորության թեկնածու Հովհաննես Մարգարյանին աղուհացով դիմավորելուց բացի նաև մեծ պատվի արժանացրին։ Ձեր ոտքերի տակ հեղված կարան այս արյամբ թող մակրագործվեն ընտրողների հոգիներն ու բոլորն առաջիկա ընտրություններում քվեարկեն միայն իրենց խղճի ձայնով։ Հովհաննես Մարգարյանին իրենց ողջույնի խոսքն այսպես հղեցին ամասիացիները. Շատ լավ կարծիք ունենք և շատ վստահում ենք, և մենք էլ շատ լավ գիտենք, որ ինչ որ ասի, այն էլ կանի։ Շատ բարձր արժանիքներ։ Մեր ժողովրդի կողմից շատ հարգված, սիրված անձնավորություն է։ Ես հավատում եմ, որ հինգ կգենե, մենք կընտրենք իրան, հինգ կգենե, ձայներս է կունենք իրան, մենակ որ հինգ մեզի ուգնի։ Մենք շատ ուրախ ենք, որ հինգ մեզի մեր կալխին էրնի, անպագած էրնի, հրանին տեր էրնի։ Թե կազույին տանորարման պա ամենակարևորն են, որ ինքը մեր հրավնի հողիճարի մարդ է, մեր քաղաքի մարդ է, դասի չէ, ու երս ասաց այդ գործերը, կա ինչ կա չեղնում է, 50-60% կարա տեղ հասցն է, կոնե շուչուտ գուկա տեսնիք երես, ամենակարևոր բանը, որ քու հեգավարիտ կրաս ինչ որ տեղ տեսնի։ Կարզեն 8 տարի ինքը դեպուտատ է եղել, իմ կարծիքը սրանակատմամբ բավարար է, ու ես իմ ծայրենս տարիս եմ Հովհաննես Մարգարյանին, շատ արժանիքներ ունի, միշտ էլ հեռուստացույցով լսել ենք, տեսել ենք, ունի արժանիքներ շատ, ճանաչում եմ, կոչ կանեմ որպես ընտրեն Հովհաննես Մարգարյանին։ Համայնքը տեսել է բազում ընտրություններ, լսել գույնս գույն ու տարաբնույթ խոստումներ, արդեն հոգնել ենք ընտրությունից ընտրություն մեզ հիշելուց ու մեզ սին խոստումներ տալուց։ Ժամանակն է սթափ գիտակցել ու մտածել, որ առաջիկա տարիներին երկրում տիրող սոցիալ-տնտեսական իրավիճակը պայմանավորված է հենց այս ընտրություններով։ Ամասիացի կետը պետք է չընտրեն Հովհաննես Մարգարյանին, դա սխալ կլինի նրանց կողմից։ Իմ կարծիքս, իմ ցանկությունս, ես կցանկանամ, որ անձամբ ինքը լինի այս ռայոնի տերն ու տիրականը, որ դիմեմ իրեն 3 ամիս է, 15 ամիս է, մի ամիս է, որ իմ հարցերս ինքը լիարժեք լուծե, ինքը չի ընդրվի, բայց օգնող ձեռք է կանգնի ամասիցոն համար։ Մեծ խնդիր ունեմ, ես արդեն 5-րդ տարին եկել եմ ամասիաց, տեղ եմ բնակվում, մենք տուն ենք առել, հիմա տանը մենք տվել ենք $3,000 գումար, բայց տանտերերը ոնց որ ասաց, ոնց որ հրաժարվ են, չեն գալի, որ գրանցում նան են, 5-րդ տարին է, հիմա ես չգիտեմ ում դիմեմ, ոնց անեմ, բայց իմ հույսը ես կապում եմ Հովհաննես Մարգարյանի հետ, թեկնածուն զգում ենք, որ ժողովրդի ծոցից եղած զավակա, և նրա խոսքերը արդարացի են, մենք հույս ունենք, որ ինքը մեր նեղ օրվանը ինքը մեզ կաջակցի, և ես իմ ձայնը տալու եմ Հովհաննես Մարգարյանի օգտին, թո բոլորն էլ ընտրենք, և ոչ թե կաշար $10,000 կամ ես իմ ինչ-ինչ, մեզի պետք է չէ $10,000, մենք փող աշխատում ենք լավից վատից, ոչ մուրացկանենք, ես լրի պարզել ասելու եմ, հա, ոչ մուրացկանենք, ոչ էլ ողորմություն ենք խնդրում, ես իմ ձայնը տալու եմ իրանց, թող ժողովուրդը արդարացի վերաբերվեն։ Պարոն Մարգարյանի հետ հանդիպումը շատ բարձր տպավորություն թողեց,
շատ ուրախ ենք, շատ հոժարական, մենք երկու ձեռքով պատրաստ ենք հրեալ երկու Մաշկարյանի օգտին, մեր ժողովուրդը բավականին հույսեր ունի Մաշկարյանի կողմից, մենք վստահ ենք, որ մենք այս անգամ այլևս չենք սխալվելու։ Ամասիացիները գտնում են, որ Հովհաննես Մարգարյանը, թեև նախորդ խորհրդարանական ընտրություններում մեծամասնական ընտրակարգով չի ընտրվել պատգամավոր, սակայն միշտ էլ հոգացել ու սրտացավ վերաբերմունք է դրսևորել իրենց նկատմամբ։ Ժամանակն է, որ մենք էլ մեր ճիշտ ընտրությամբ ու անաչար քվյարկությամբ երախտագետ գտնվենք նման վեհ ու պատկառելի անձնավորության հանդեպ, ասում են Ամասիայի ընտրողներն ու վստահեցնում. ժողովուրդն այս անգամ չի սխալվի, ժողովուրդը Հովհաննես Մարգարյանի կողքին է, ու ժողովրդի հաղթանակը հենց Հովհաննես Մարգարյանի հաղթանակն է։ Հովհաննես Մարգարյանը ես առաջ հայացքից, որ կին գնացյալ, իրան տեսա, երկու բառովի կասի, Ստիգին ջան, կմոդինա կնդե, ձեր հարցերը գլուծեմ, էլ ինձ բավարար, եթե իմ հարցերն է չլուծում, էլ մի խելացի իրանից ասաց բառերը, ես արդեն ընդունեցի, որ ես խելացի, շատ խելացի մարդ։ Եվ բոլորս միասին, մի ամուրուժերով, պետք է մեր ձայնը տանք Հովհաննես Մարգարյանին, որպեսզի մեր 33 ընտրատարածքը անտերության չմատնվի, բոլոր ժողովրդին հուզող բոլոր հարցերը ստանան իրենց դրական պատասխանները, և ոչ թե 5 տարին 1 5000 դրամով տեսնեն պատգամավորին, այլ գոնե 3 ամիսը 1 ճանաչեն իրենց պատգամավորին։ Եվ միակ արժանավոր տեխնացուն Հովհաննես Մարգարյանն է։ Հիացած եմ Հովհաննես Մարգարյանի ելույթից։ Այո, մենք ընդրում ենք պարոն Մարգարյանին իր այդ լավ վերաբերմունքի ժողովրդին լավ տպավորություն թողեց, կտրենք, լավ արժանիքներ ունի, ես նրան կնադում եմ, իր արժանիքներով լավ նատական եմ տալիս և կտրեմ պարոն Մարգարյանին։ Ընտրողները չէին շտապում բաժանվել իրենց նախընտրած թեկնածուից, ավելին ամեն մեկն իր խնդրով էր ներկայանում Հովհաննես Մարգարյանին։ Վերջինս քաջատեղյակ լինելով նրանց հուսող հարցերին, ոչ թե զուտ նախընտրական խոստումներ էր տալիս, այլ փորձում էր յուրաքանչյուր հարցի մոտենալ, դուրս չգալով օրենքի սահմաններից և հնարավորինս իրատեսական լուծման տարբերակներ էր առաջարկում։ Այնուհետ պատգամավորության թեկնածուն առանձնազրույց ունեցավ Ամասիայի ազատամարտի վետերանների միության անդամների հետ։ Հանդիպման ընթացքում վերջիններս նշեցին, որ իրենք մի տեսակ անտարբերության են մատնված, ոչ ոք մեծ ոչ մի հարցում չի ընդառաջում, իրենց արտարացի դժգոհությունն էին թեկնածուին ներկայացնում հայրենիքի համար կյանքը նվիրաբերածների ընտանիքների անդամները։ Նրանք միաժամանակ նշում են, որ Հովհաննես Մարգարյանը կարող է միայն լուծում գտնել իրենց հուզող հարցերին։ Ես ազատամարտիկ վիրավոր ազատամարտիկի կին եմ, ունեմ 4 տղա, 5 էր, մեկը մահացել է, մի 4-ը կա, տուն չունեմ, տեխնատույն լսելով շատ լավ, որ եթե ենք սպես խոսակցությունը շարունակվի, մինչև վերջկատարվի իրականանա ամեն ինչը, շատ գոհ շնորհակալք եմ։ Արեգնադեմ համայնքում էլ ընտրողները միանշանակ բարձր կարծիք ունեն թիվ 33 ընտրատարածքի պատգամավորության թեկնածու Հովհաննես Մարգարյանի մասին։ Խոսքի մեջ ազնիվ է, գործի մեջ շիտակ, չի խոստանում այն, ինչն իր ուժերից ու օրենքից վեր է։ Ահա այսպես են բնութագրում արեգնադեմցիները թեկնածուին։ Բացի ընտրության իրավունք ունեցողներից Հովհաննես Մարգարյանի հետ հանդիպման էին շտապել նաև համայնքի բարձր դասարանցիները, մի քանի տարի անց իրենք էլ կօգտվեն ընտրելու իրավունքից, հետևապես հենց այսօրվանից են փորձում ձևավորել ու կազմավորել իրենց ապագան։ Իդեմս Հովհաննես Մարգարյանի են նրանք տեսնում արժանի թեկնածուի։ Վստահ եմ, որ Հովհաննես Մարգարյանի և նրա նման ջատագովների շնորհիվ է հնարավոր միայն կառուցել օրենքի երկիր, ունենալ հուսալի ապագա։ Հույս կուզակ եղացուն ու ինչ-որ բանով գրնա օգնե, դա էլ է մեծ բան։ Հովհաննես Մարգարյան ազջան բացր արժանիքն է ունի, որին կարելի է վստահել և հավատալ, որ ինչ-որ մի բան կարելի է կատարել գեղի համար։ Իմ կարծիքը դրական է, ես որպես մարդ նախ, որպես մարդ շատ հարգում եմ Հովհաննես Մարգարյանին, որտև նա իրոք մեծատառով մարդ է, նա կարող է մտածել և հոգ տանել գյուղացու հոգսերի մասին և սրդացավորեն է մոտենում ամեն մի հարցին, հենց այս պահին հարցեր են տալիս գյուղացները և նա շատ սրդացավորեն պատասխանում է, ու ես մեծ հույսեր եմ կապում մեր դեպուտատի Հովհաննես Մարգարյանի հետ։ Եթե արժանիքներ չունենար, դժվար թե ընտրվեր երկու անգամ,
Եվ արժանինքները այս անգամ ընդրվելով ավելի շատ ժողովուրդը կզգա, թե ինչ արժանինքներ ունի Հովհաննես Մարգարյանը։ Համայնքը չունի դպրոցի մասնաշենք։ Տարիներ ի վեր խնդիրը բարձրացվել ու չարչրկվել է, սակայն այդպես էլ մնացել է օդից կախված։ Այսօր արդեն դպրոցի մասնաշենքի հիմքերը գծված են, շնորհիվ խոսքը գործի վերածող անձնավորության։ Հովհաննես Մարգարյանի նախաձեռնությամբ է, որ դպրոցը շուտով կկառուցվի, ու Արեգնադեմի դպրոցականներն էլ դասերը կպարապեն հարմարավետ ու լուսավոր դասասենյակներում։ Շատ լավ դպրոցություն ստացանք, ամեն ինչ լավ է, մենք ընդրում ենք Մարգարյանին, հույս ունենք, որ մեր դպրոցը կկառուցի և երեխաները կգնան դպրոց։ Շատ լավ ծրագիր է, նա ամենակարևորն որ մեր գեղեցիկը գնուցի դպրոցի հարցը, այդ է հույսը։ Շատ լավ մարդ է, որպես մարդ, ու իրախոսքի զգացվում է, որ ինչ-որ բան պիտի կատարի գյուղի համար։ Տեսել եմ, շատ լավ գործեր է կատարել, կարտալով իր այս բրոշյումի մեջ էլ, շատ լավ տպավորություն է թողել, որ մինչև վերջ կատարի շատ լավ կլինի։ Չէ խոսար ինքը, ավել բաներ չխոստացա, ամեն ինչը տեղը տեղին ասաց, պրոբլեմ չկա։ Ընդհանուր կուսակցության մասին ես լավ կարծիք եմ, ընդհանուր կուսակցությունը գործունյակ կուսակցություն է, գործը երևում է տեսնենք ընտրություններից հետո կշարունակի նրանց գործունեությունը ավելի լավ, ամեն ինչ նորմալ է։ Ես անձամբ վստահում եմ, որ գոյեմ իրանց աշխատանքից, ոչ միայն այս ընտրություններից, այլև անցած տարիների աշխատանքներից գոյեմ։ Կոչ եմ անում ընտրել միայն Հովհաննես Մարգարյանին, և մենք կհաղթենք։ Եվ 33 ընտրատարածքի աժոպատկամավորության թեկնածու Հովհաննես Մարգարյան։ Իմ հաղթանակը ժողովրդի